Սպարապետն է գալիս։ Ողջույն, քաջեր։ Ողջույն, սպարապետ։ Հայը ձգտում էր իրական իր պատմական ակունքներին։ Հայացքդ մի կտրիր խուստուփից, որքան շատ, որքան հաճախ նայես այդ հպարտ ու սեքս սարին, այնքան շուտ կհասնի քո փրկությունը։ Սյունիքը աշխարհագրական մեր հայրենիքի ողնաշարն է, առանց որի Հայաստան գոյություն ունենալ չի կարող։ Ստացել եմ անպատիվ նամակ վարչապետ Խատիսյանից, ուղղված ինձ, ըստ էության և ձեզ, իմ անպարտ քաջեր, գաղթեցնել պաշարված Գողթանի հայությանը։ Բայց ինչու՞։ Ի՞նչ տրամաբանությամբ։ Որ այսուհետև ձեր ձեռքի տված իշխեն քեմալական թուրքն ու բոլշևիկ ռուսը, որ ասանդ Գարեևը Գորիսում Հեղկոմի անունից խորհրդային իշխանություն սահմանի, հայկական Զանգեզուրում, ով կարող է ինձ ասել, քանի թուրքաբնակ գյուղ ունենք գավառում։ Վահագն Աստծո հզոր աջով մենք կազատենք այդ բնակավայրերը։ Ի՞նչ է։